Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Երկու հարց ունեմ։ Առաջինը ես ընդհանրապես որևէ բառ չլսեցի աղբահանության կամ աղբի վերամշակման գործարանի կամ աղբահանության համակարգը բարելավելուն ուղղված որևէ քայլի մասին, մինչդեռ բոլորս գիտենք, որ աղբի վարձավճարը թանկացել է եւ տրանսպորտի դեպքում քաղաքային իշխանությունը վկայակոչում էր կատարված բարեփոխումները դրանով էր հիմնավորում գնի բարձրացումը, աղբանության դեպքում մենք չենք լսել որևէ բարեփոխում, որի պատճառով գինը 4 անգամ թանկանում է։ Կուզեի իմանալ ինչ է արվել աղբահանության մասով, աղբի վերամշակման մասով ու այդ կտրվածքով էկոլոգիայի հետ կապված, դա առաջի հարցը։ Երկրորդը դուք շատ գեղեցիկ ներկայացրեցիք կատարված գործերը, ես ուզում եմ հասկանամ կամ միայն կամ մի քանի ծրագիր, որ չի կատարվել կամ թերի է կատարվել։ Խոսեք դրանց մասին, եթե կան այդպիսի ծրագրեր, հասկանանք, որ ծրագրերն են, որ թերակատարվել են կամ չեն կատարվել։ Շնորհակալություն։ Ձեր թույլտվությամբ ես երկրորդ հարցից անդրադառնամ, միգուցե առաջին հարցին նաև գործընկերներս, ես էլ որոշ անդրադարձ կանեմ, բայց գործընկերներս էլ կօգնեն լրացնել։ Թերի կատարված կամ չկատարված աշխատանքների մասին, տեսեք, խոսքիս սկզբում իրականում նպատակը նա էր, որ ինչպես պլանավորում ենք ծրագրերը, ըստ այդմ էլ հաշվետվողականությունը ներկայացվում է, այն ծրագրերը եւ այն միջոցառումները, որոնք ծրագրի շրջանակներում պլանավորված են, իրենց բնույթով ենթադրում են ծավալուն շարունակական աշխատանքներ, այսինքն ինչ որ մի կոնկրետ բան մեկ տարվա ընթացքում անել եւ ավարտելու մասին չի խոսքը, այլև հիմնականում ստրատեգիական բնույթի նախաձեռնություններ են սրանք։ Եթե մենք անդրադառնանք, կարող ենք չափել ինչ չափով են ավարտված կամ ինչ չափով են արված, այդ մասով մենք այս պահին լիակատար տեղեկատվություն եւ տվյալներ չենք տիրապետում, որպեսզի գնահատենք կատարողականի տոկոսը, ընդ որում գնահատել կատարողականի տոկոսը ենթադրում է գնահատել այդ կատարողականը ֆինանսական կատարողականի տեսակետից, արդյունքային ցուցիչների կատարողականի տեսակետից եւ այլն։ Հիմա մենք հակված ենք առաջիկայում ջանքներ դնել, որպեսզի հաջորդիվ հաշվետվողականությունները լինեն այդ տրամաբանությամբ։ Ցավոք այս պահին բավարար ինֆորմացիա եւ տվյալներ արկա չեն, որպեսզի հաշվետվությունը այդ տրամաբանությամբ ներկայացվի։ Այն քանակական տվյալները, որոնք որ ներկայացված են առանձին միջոցառումներով, հաշվետվության մեջ արտացոլված են եւ դրանց միջոցով կարելի է գնահատել, թե ամեն միջոցառման ուղղությամբ ինչքան է պրոգրեսը այս պահի դրությամբ, մինչև միջոցառումը ամբողջական ավարտին հասցնելը արդեն հնգամյա ծրագրի շրջանակներում։ Ինչ վերաբերում է աղբահանությանը, ապա այստեղ բավականին աշխատանքներ արված են եւ նաեւ նպատակը մասնավոր հատվածի հետ համագործակցությամբ աղբահանության կամ աղբի վերամշակման եւ աղբահանության աշխատանքների էկոհամակարգը կառուցելու ուղղությամբ է։ Իմ իրավասությունների շրջանակներում պետք է նշեմ, որ մենք այժմ նախապատրաստում ենք բնապահպանության վարչության հետ համագործակցության շրջանակներում ներդրումային ծրագիր, որը նաեւ բանակցում ենք միջազգային դոնոր կառույցների հետ եւ կառավարության հետ պետք է մեր երկխոսությունը սկսենք, որպեսզի ծրագիրը հավանություն ստանա եւ դրա համար ռեսուրսներ հատկացվեն։ Եթե ավելացնելու բան կա։ Տիկին Բաբայան, այնուամենայնիվ խնդրեմ, որ եթե ավելացնելու հարցեր ունենք, փորձենք 3 րոպեի մեջ տեղավորվել, պարոն Գրիգորյան, ես ձեր հարցին ուզում եմ անդրադառնալ, մեր խոշոր հիմնական ծրագրերով թերակատարումներ որպես այդպիսին չունենք։ Այսինքն մեր նախընտրական խոստումների ծրագրով ունենք ծրագրեր, որոնցից առհասարակ հրաժարվել ենք եւ դրանց մասին բարձրաձայնել ենք, մասնավորապես փողոցային մի քանի հանգույցներում քաղաքաշինական որոշակի լուծումներից,
կրկեսի հատվածում, բանի հատվածում, հայրենիք կինոթատրոնի հատվածում, այսինքն նմանատիպ ծրագրեր ունենք, որոնցից առհասարակ հրաժարվել ենք, ունենք որոշակի ժամկետային խախտումներ, որոշ ծրագրերով, բայց ընդհանուր առմամբ էական թերակատարումներ չունենք։ Մեր տարեկան ծրագիրը մեր հնգամյա ծրագրից առաջ է ընկած ընդհանուր առմամբ, այսինքն մեր բոլոր ծրագրած միջոցառումների գերակշիռ մեծամասնությունը գերակատարվել է։ Ես կխնդրեմ Տիկին Հայկազյանը շատ կարճ անդրադառնա մեր աղբի վերամշակման ծրագրին, ձեր նաև մատնանշած մի հարցին էլ ուզում եմ շեշտել, որ միայն նախորդ տարի 14 նոր աղբատար մեքենաներ ենք գնել, այսինքն որ ասում ենք ինչ-որ բան արվել է, ինչ-որ բան չէ, էական բաներ են արվել։ Խնդրեմ Տիկին Հայկազյան։ Տեսեք, բազմաթիվ քննարկումների արդյունքում ի վերջո հանգեցինք այն եզրակացության, որ նպատակահարմար ենք գտնում ունենալ սանիտարական աղբավայր ոչ այն մեծ ծավալով, որը հիմա է գործում, այսինքն իրանք բջիջների են բաժանվում իրական սանիտարական աղբավայրերը, մեկ կամ երկու բջիջ այս մեկը փակելուց առաջ պետք է ունենալ, որովհետև հիմնական շեշտը որոշվել է դնել ամեն դեպքում բնապահպանական եւ ամբողջ աշխարհում այս պահին ընդունված աղբի վերամշակման կայանի ուրեմն ներդրման վրա, դրանց հիմնական մասը աշխատում է waste to energy, այսինքն աղբից էներգիա ստանալու ուղղությամբ, դրա համար նախնական շուկան, այսպես ասած, ուսումնասիրելու համար հայտարարել էինք հայտերի ընդունման մրցույթ, ստացել էինք մոտ 12 առաջարկ, որոնցից իրապես մոտ 7-ն էին բավարարում բոլոր պայմաններին մեր կողմից նախանշած, բայց քանի որ սա մասնավոր համայնք համագործակցության մասին է եւ տևական աշխատանք է իրանից ներկայացնելու, ապա մենք առաջնորդվելու ենք երկփուլ մրցույթի հայտարարմամբ, որտեղ նախատեսված կլինեն եւ ապահոված կլինեն թե ներդրողի, թե պետական սեկտորի, այսինքն համայնքի բոլոր շահերը, իրավունքները ամրագրված կլինեն։ Հիմա այդ ուղղությամբ աշխատում ենք եւ առաջիկայում նաեւ կներկայացնենք հանրությանը, թե որտեղ ենք հասել։ Արձագանք մինչև 1 րոպե։ Ես զեկուցողի հետ կապված կներեք իհարկե, բայց ես կարծում եմ դուք ձեր զբաղեցրած եւ կատարած աշխատանքին չեք համապատասխանում, որտեղ ես ձեզ շատ པարզ հարց եմ տալիս, ասում եմ կարող եք թվարկել որևէ ծրագիր, որ չկա, դուք 5 րոպե ինչ որ բաներ եք խոսում, որից ես ոչ մի բան չհասկացա, իմ կարծիքով որևէ մեկն էլ չհասկացավ, ու դա առաջի անգամ չի, դուք երևի մի 3 անգամ ստեղ բան եք զեկուցել, ընդհանրապես ես չեմ կարողանում հասկանամ, ինչ եք ուզում ասեք, կամ ով որ գրել է այս տեքստը, որը դուք կարդում եք, ինքը խնդիր ունի, կամ դուք կարող եք շատ լավ մասնագետ եք, բայց դուք ներկայացնելու հետ կապված շատ լուրջ խնդիր ունեք, որտեվ թե հիմնական զեկույցի ընթացքում, թե հարց ու պատասխանի դեպքում ես ձեզանից որևէ բովանդակային բան չեմ կարողանում անցալել, իսկ ես ընկալման հետ խնդիր չեմ ունենում, էլի։ Շատ լավ, պարոն Գրիգորյան, ձեր գնահատականներն են, կարծում եմ այդտեղ արձագանքելու կարիք չկա։